Ծաղիկները վերցրեց եւ ֆրանսիական շեշտադրությամբ հայերեն շնորհակալություն ասաց։ Փարիզ մեկնելուց առաջ Ռոզի Արմենը հայրենիքի պաշտպանի տան հյուրն է, ծանոթանում է վիրավոր զինվորների բուժման համար ստեղծված պայմաններին։ Ովքեր շնչառության հետ կապված խնդիրներ ունեն, իրեն գալիս են, այստեղ նստում են, այս օդը շնչում են։ Զինվորներին տեսնելիս հիշեց հորը Խուրշուտ Հովանիսյանին, որը 1920-ականներին զինվորագրվել ու կռվել է թուրքերի դեմ։ Երբ այս զինվոր է զոհվում կամ վիրավորվում, մենք Ֆրանսիայում իմանում ու հուզվում ենք, մտածում ենք, ինչով կարող ենք նրանց օգնել։ Շատ գոհ եմ այս կենտրոնի գոյության համար, դրա շնորհիվ տղաները կարողանում են վերադառնալ քաղաքացիական կյանք։ Բժշկական համալսարանի ուսանողներին պատմում է նաև, թե երբ է ընկերացել հայտնի վիրաբույժ Սահակյանի հետ, երբ շուն նա է կենտրոն ուղեկցել։ Վաղուց ենք միմյանց ճանաչում։ Նա գեղեցիկ երիտասարդ էր, եկել էր Փարիզ սովորելու։ Իդեպ ֆրանսիացիները ցանկանում էին, որ նա մնար ու այնտեղ աշխատեր։ Վարդ Հովանիսյան է անունը, տեղեկացնում է։ Մտքով տեղափոխվեց կարիերայի ծաղկուն տարիներ, երբ ընտրեց բեմական կեղծ անունը։ Ռոզ Դարմինի, Ռուսավադի անուն մտչե Ռոզ Դարմինի։ Լասա Արմենին ին գտնենք Ռոզի, Ռոզի Armen, si o shada. Yet she kid or Armen de Rayan. Yet de Raunitsa, la chine de race, Armen Teri. Hasbi Karakelyan, Hovhannes Kösseyan, Lurer.